երկու հստակ հարց կուղեմ ձեզ։ Առաջին հարցը, թերևս դուք որոշակի անդրադարձ կատարել եք, բայց ես ավելի հստակ իմ հարցը կուղեմ։ Երբևիցե մենք իմանանք, թե ինչու ձեր պաշտոնավարումից հետո ազգային անվտանգության ծառայության տնօրեն նշանակվեց Արթուր Վանեցյանը, ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը, հետո նրանց պարգևատրումներ տրվեցին, այսինքն գեներալի կոչում, եթե կարելի է այդպես պարգևատրում ասել, եւ ինչու դադարեցվեցին, ինչ հանգամանքներով պայմանավորված դադարեցվեցին նրանց պաշտոնական լիազորությունները։ Սա մեկ, երկրորդը ավելի մարզային նշանակության, թեպետ եւ կարծում եմ դա հանրապետական նշանակության է։ Խոսքս վերաբերում է մարզպետարանների գործունեությանը, դեռևս իշխանապետությունից անմիջապես հետո դրանից առաջ էլ անթադ խոսվում էր դրանց գործունեության մասին, եւ նույն Սուրեն Պապիկյանը խոսում էր երկաստիճան համակարգ ստեղծելու մասին։ Այս պահին պատճառաբանելով ասեմ պատճառը որն է եղել, որ բյուջեի մի մասը աշխատավարձերի վրա է հիմնականում ծախսվում։ Այս պահին հստակ ինչ քաղաքականություն եք որդեգրել մարզպետարանների գործունեության նկատմամբ։ Շնորհակալություն։ Ու առաջին հարցի հետ կապված կամաց-կամաց իմանում եք էլի։ Դե դեռ հստակ չեք իմանում։ Ես ձեզ ասեցի, որ դե որովհետև Ժողովուրդ ջան, ես ասում եմ, դուք ձեր հեռախոսների մեջ չգիտեմ ու մեջ չաթ եք անում, որ ուշադիր լինեք։ Ես չափորոշիչներ ասացի, խնդրում եմ թվարկեք կոնկրետ 1-2 չափորոշիչ, որի համար դուք այդ կարևոր պաշտոնները ստացեցիք։ Առաջին չափորոշիչը Հայաստանի օրենսդրության համաձայն այդ պաշտոններում կարող էին նշանակվել միայն այդ համակարգում եւ կարող են նշանակվել միայն այդ համակարգում բարձր խմբի պաշտոն և կոչում ունեցող մարդիկ։ Սա որպես առաջին չափորոշ։ Այսինքն ամեն մարդու չէր կարելի նշանակել, օրենքը թույլ չի տալիս նշանակել, պետք է պարտադիր լինեին ոստիկանության և ազգային անվտանգության ծառայության բարձր խմբի մարդ։ Էս թե կարելի է երկրորդն էլ։ Երկրորդ հաջորդ ասուլիսին կասեմ։ Ահա։ Համաձայն ասուլիսի գուցե եւ մարզային հերոսանկերությունները չկարողանան մասնակցել լրատվամիջոցային։ Իդեպ ես արդից օգտվելով չհասկացա, թե ինչու մեր լրագրողները դեմ էին, որ Կապանում անցկացվեց մամուլի ասուլիսը։ Հարգելի գործընկերներ, Կապանը նույնպես Հայաստանի Հանրապետության մաս է եւ շատ կարեւոր մաս է, ներեցեք իհարկե։ Հասեք, հասեք, ես ես ասացի, այն ինչ որ պիտի ասեի, ինձ թվում է ովքեր որ պիտի հասկանային։ Էլ բան չունեք ասել։ Չէ, ես ուզում եմ իմ հարցերին դուք պատասխանեք, ներեցեք։ Հա, երկրորդն է մարս երկրորդ հարցը մարզպետարանների մասին էր։ Ընդհանրապես տարածքային կառավարման քաղաքականությունը, քաղաքականության երկարաժամկետ առումով մենք պետք է հասկանանք մարզպետարանները ինչպիսի դերակատարումի, ինչպիսի բովանդակային տրանսֆորմացիայի պետք է ենթարկեն։ Որովհետև գիտեք, կարծում եմ, որ նաև տեղական ինքնակառավարումը, տարածքային կառավարումը, ինչպես ընդհանրապես պետական կառավարում դինամիկ երևույթներ են եւ պետք է նայենք։ Օրինակ մենք հիմա էլ մտածում ենք, որ մարզպետարանները պետք է ռազմավարական առումով լինի, որ իրենք ծավալներով փոքրանան, արդյունավետությամբ մեծանան։ Երբ որ մենք համայնքների խոշորացման պրոցեսը լրումին կհասցնենք, դրանից հետո մարզպետարանների դերակատարումը անխուսափելիորեն պետք է փոխվի։ Անխուսափելիորեն պետք է փոխվի, եւ դրանք պետք է գործեն, ինչպես ի սկզբանե կարծում եմ եղել են, որպես գործադիր մարմնի ներկայացուցչություններ, որոնք պետք է շատ կոնկրետ հետևեն կառավարության վարած քաղաքականության իրագործմանը տեղերում։ Եվ մարզպետարանների կարևորությունը դրանով ոչ թե պետք է նվազի, այլ պետք է ավելանա։ Որտեվ Հայաստանի Հանրապետությունը ունիտար պետություն է, եւ Հայաստանի Հանրապետության ունիտարությունը նաեւ ազգային անվտանգության խնդիր է, եւ մարզպետարանները այն ուղակն են, որոնք պետք է ապահովեն եւ երաշխավորեն Հայաստանի Հանրապետության ունիտարությունը։